Գյումրի կանանց բասկետբոլային թիմը լուրջ դժվարություններ ունեցավ անցած մրցաշրջանում, քանի որ առաջնությունը սկսեցին փորձառու մարզուհիներով, իսկ ավարտեցին 14-ից 21 տարեկան ոչ մեծ փորձ ունեցողներով։ Այնուամենայնիվ թիմի ավագ մարզիչ Հայաստանի վաստակավոր մարզիչ Գագիկ Վարդանյանը վստահ է, որ նոր մրցաշրջանը հաջող կդասավորվի իր մարզուհիների համար։ Թեև կադրային առկա դժվարություններին ավագ մարզիչը նպատակադրվել է նոր առաջնությունում պայքարել միայն առաջին տեղի համար։ Մարզումները եղանակների պատճառով լավ չէր մարզվում, միայն ֆիզիկական էինք անում, արդեն անցել ենք տեխնիկայի, տակտիկայի վրա։ Ինձ թվում է այս տարի ավելի լավ պետք է կարողանանք մասնակցենք, քանի որ մեր հին կորիզներից հետ են վերադարձել և ցանկությունը մեծ է, որպեսզի կարողանանք այս տարի մրցանակային ոչ թե տեղ, այլ առաջի տեղ գրավելու համար։ Առայժմ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան չի հաստատել առաջնության խաղացանկը, որը մեկնարկելու է ապրիլին։ Այնուամենայնիվ մարզիչը տեղյակ է, որ արդվազն 8 թիմ կլինի պայքարի բովում։ Երևանից մոտավորապես 3 թիմ, Արտիկի թիմը, Արարատի թիմը, բացի Ստեփանակերտի թիմը, որոնք շատ լավ արդեն կազմակերպված են, և մեզը Լորու թիմը։ Թիմի կազմը զգալիորեն փոխվել է նոր մարզական տարում, ձևավորվել է հիմնական կորիզը, որն էլ պայքարելու է չեմպիոնական դապտիների համար։ Այդ մարզուհիներն են Լիլիթ Միլիտոսյանը, Մարիամ Պողոսյանը, Գոհար Ադամյանը, Ռուզաննա Պապիկյանը, Լիլիա Գևորքյանը, Վարդուհի և Արյուսակ Հակոբյան քույրերը, ինչպես նաև բազմապորձ Մարի Գալստյանը։ Նախորդ տարի մենք մասնակցեցինք Հայաստանի Հանրապետության կանանց սպարտակում լիգայի չեմպիոնատին և գրավեցինք 3-րդ տեղը վաստակելով բրոնզե մեդալ, որից համար ես շատ դժգոհ եմ, իհարկե ինքս ինձանից և մեր աղջիկներից ամենայն դեպս, բայց մենք չենք ընկճվում։ Ունենք միակ նպատակ՝ լինել Հայաստանի Հանրապետության չեմպիոն։ Ամեն տարի այդ նույն նպատակով մենք գնում ենք առաջ ու այս տարի էլ սկսել ենք մարզումները, շատ լավ է արդեն։ Լիլիա Գևորքյանն այժմ ուշադրությունը բևեռացրել է տեխնիկայի ու տակտիկայի վրա, քանի որ մեր թիմի տարիքային չափորոշիչը զգալիորեն զիջում է մրցակիցներին, աղջիկներն ավելի շատ պետք է կենտրոնանան արագ փոխանցումների և կտրուկ հակագրողների վրա։ Լինում են պահեր, երբ մեր թիմի մեծահասակները չեն լինում պարապուկներին, բայց դա չի խանգարում նրան, որ մեր փոքր տարիքի երեխաները ավելի լավ պարապեն ու ավելի մեծ հաջողությունների հասնեն։ Ասեմ նաև, որ մենք այս տարի պատրաստվում ենք մեծահասակների նորից առաջնությանը։ Ճիշտ է, անցած տարի մենք մի փոքր լավ հանդես չեկանք, բայց այս տարի կփորձենք ավելի լավ հանդես գալ և երևի թե լինել առաջինը հանրապետությունում մեծահասակների մեջ։ Անկախ թիմերի քանակից և հնարավորություններից փորձառու մասնագետ Գագիկ Վարդանյանը մեծ ուշադրություն է դարձնում նաև աղջիկների հոգեբանական պատրաստակալության վրա։ Հարկավոր է պատրաստ լինել յուրաքանչյուր հանդիպանը և ունենալ պահեստային երկար նստարան։ Այդ դեպքում միայն կգա հաջողությունը։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։